Ես մեկ անգամ եմ փորձել իմ կերպարը փոխել, որը շատ ծիծաղելի ստացվեց։ Կռվախնձորի նկարումներից մեկից առաջ գնացի իմ վարսարդարի մոտ եւ ասացի՝ կարող ես փոխել, այ հոգնել եմ այդ ամենից, ես իմ սանրվածքը փոխել, ինչ որ բան անել, ասաց կարող եմ։ Այդ նկարը կա իմ Facebook-յան էջում, ինձ փորձեց այսպես ոզնի նման, ինչ այդպես հետաքրքիր բան ստացավ։ Ես հիշեցի, ինձ մի պահ նայեցի հայելու մեջ, ինձ թվաց Նուպագաձի մուլտֆիլմից այդ գայլի կերպարն է, դա է եղել, որը ես ինքս չմարսեցի, չընդունվեց։ Գուցե, չգիտեմ, մեկ ուրիշը գուցե եւ ասել լավ է եղել։ Եվ մեկ անգամ էլ է եղել, երբ մեկից մեկ հեռուստախաղից առաջ ինձ ասացին՝ արի քեզ լավ բան առաջարկենք, փորձեցին այս հետ ետնամասում ուղղակի մազը հեռացնել։ Սափրելի շուտ տենց ստացան հետաքրքիր ձևածք, եւ ես իհարկե այդպես դարձել լաքապատ, բետոնապատ, ինչ որ տենց տարբերակ ստացան այդ տարիների համար, եւ ես այդ կերպարով գնացի հոգեհանգստյան արարողության։ Օ, այն էլ այն տարիներին, որտեղ հայրիկս էր։ Այն խիստ մեկ հայացք եւ ասաց ուղիղ տուն։ Այդ երկու անգամն է եղել իմ կերպարային փոփոխությունը, ինձ չգիտեմ, գուցե չի սազում։ Ինչ անեմ ես իմ սանրվածքի հետ։